2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ աշխատանքի և զբաղվածության գործակալությունում հաշվարված է 1475 քաղաքացի, որից 1417-ը ստացել է գործազուրկի կարգավիճակ։ Այդ ցուցակում 1175-ը, այսինքն մոտ 75%-ը կանայք են։ Առաջին հերթին պայմանավորված է կանանց համար ավելի հարմար աշխատատեղերի գտնելու դժվարության հետ, կախված է նաև բնակչության մտածելակերպի մենտալիտետի հետ, քանի որ տղամարդ գործազուրկն են, հիմնականում չեն գալիս մեր մոտ հաշվառվելու։ Գործատուների և աշխատանք փնտրող անձանց միջև անմիջական հաղորդակցման միջոցով գործատուների մոտ առկա թափուր աշխատատեղերը համալրելու և աշխատանք փնտրող անձանց զբաղվածությունն ապահովելու նպատակով կազմակերպվում է աշխատանքի տոնավաճառ։ Նախարարության կայք էջում զետեղված են հատուկ պատուհաններ աշխատանքի տոնավաճառի էլեկտրոնային տարբերակով, որտեղ տեղադրված են թափուր աշխատատեղերի և գործազուրկների մասին տվյալները։ Ցանկացած պահի և գործատուն և աշխատանք փնտրող և ընդհանրապես ցանկացած մարդ, ով տանը ունի համակարգիչ ինտերնետային կապ, կարող է մտնել մեր նախարարության պաշտոնական կայքէջը, MSS.NKR.AM պաշտոնական կայքէջը, մտնելով համապատասխան պատուհան, իր համար գտնի հարմար աշխատատեղ։ Գործատուները նույնպես կարան մտնել։ Բնակչության զբաղվածության մակարդակը բարձրացնելու նպատակով գործակալության աշխատակիցները համագործակցում են գործատուների հետ, ինչը թեկուզ դանդաղ, բայց տալիս է իր դրական արդյունքը։ 17 թվականի դրությամբ 7-ից ավելի գործատուի մոտ այցելություն է իրականացվել գործակալության աշխատողների կողմից։ 426 գործատուից հավաքագրել ենք իրենց մոտ առկա ոչ միայն թափուր աշխատատեղերը, այլ նաև կապ ենք ստեղծել որպեսզի հետագայում մեր համագործակցությունը շարունակական լինի, ներկայացվել է գործակալության կողմից իրականացող ծրագրերը։ Գործակալության միջնորդությամբ անցյալ տարվա ընթացքում մոտ 120 հոգի տեղավորվել է աշխատանքի։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ թափուր աշխատատեղերը հիմնականում սպասարկման ոլորտից են։ Գորգագործների տեղ կան բազմաթիվ, կարող բանվորների տեղ, սպասարկման ոլորտում, հյուրանոցային բիզնեսում, տաքսի վարորդներ, տաքսի սերվիսի, խոհանոցում տարբեր մասնագիտություններ, խոհարարներ, խոհարարի օգնականներ, մատուցող, մատուցողուհիներ։ Գործակալության պատասխանատուն նշում է այն դրդապատճառները, որոնք գործատու աշխատանք փնտրող անձանց հարաբերություններում խոչընդոտ են հանդիսանում։ Իհարկե, քիչ վարձատրությունն է լա պատճառ, նաև որ այնքան թափուր աշխատատեղերը քիչ են, գործատուն ավելի հեշտ է կարողանում աշխատանք գտնել։ Ես մեկը չուզում եմ մեկին ավելցնում։ Աշխատանք փնտրողները մեծամասամբ բարձրագույն կրթություն ունեցողներն են և նախընտրում են աշխատանք պետական համակարգում։ Ներկայացված թափուր աշխատատեղերը, ասես ասած, հարմար չի, պետական ոլորտում են ուզում մեծամասամբ աշխատանք գտնել, եթե լինել, ապա սահմանափակած է։ Չնայած գործազրկության առկա վիճակին ու խնդիրներին, աշխատանքի և զբաղվածության գործակալությունը վստահ են, որ զբաղվածության կարգավորման ակտիվ ծրագրերը որոշ չափով կտան իրենց պտուղները և բնակչության զբաղվածության ապահովման համար պայմաններ կստեղծեն։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր